договорились о том, что стороны останавливаются на тех позициях, где их застало подписание нашего трехстороннего заявления. Вот там должны все остановиться. Ստորագրված հայտարարության համաձայն հայկական եւ ադրբեջանական ուժերը պետք է մնան այն դիրքերում, որտեղ կանգնած էին ստորագրման գիշերը։ Այսօր մեծ ասուլիսին հայտարարել է Ռուսաստանի նախագահը, պատասխանելով ռուս լրագրողի հարցին այն մասին, թե արդյոք հայկական զինված ուժերը պետք է դուրս գան Ղարաբաղի հայկական մնացած հատվածից եւ նրանց փոխարինեն ռուս խաղաղապահները, ինչպես կարծում են Ադրբեջանում։ Անդրադարձել է Վլադիմիր Պուտինին այսօր նաեւ Արցախի կարգավիճակին, շեշտելով հերթական անգամ, որ նույնիսկ Հայաստանը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ միջազգային նորմերի համաձայն Արցախը Ադրբեջանի տարածքն է։ С международно-правовой точки зрения, я тоже об этом говорил, это все территории являются неотъемлемой частью Азербайджанской республики. Միջազգային իրավունքի տեսանկյունից այդ ամբողջ տարածքը Ադրբեջանի Հանրապետության անբաժան մաս է։ Հայաստանը ինքը չի ճանաչել Ղարաբաղը, եւ այս առումով հաշվի առնելով այս հանգամանքը, Ղարաբաղը եւս միջազգային իրավունքի տեսանկյունից Ադրբեջանի մաս է։ Международного права тоже это Азербайджан։ Այդ ամենալին Ռուսաստանի նախագահը պարբերաբար շեշտում է այսօր էլ շեշտել, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է որոշվի ապագայում, այն դեպքում, երբ պատերազմից հետո թե Բաքուն թե Անկարան հայտարարում են, որ օրակարգում ոչ այսօր ոչ էլ ապագայում չկա ու չի լինելու Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Ռուսաստանի նախագահն այսօր հերթական անգամ խոսեց նաև մինչև պատերազմ Ղարաբաղյան խնդրի կարգավորման Ռուսաստանի դիրքորոշման մասին, որը հայտնի է որպես Լավրովի պլան։ Мы всегда на протяжении многих лет, я сейчас вот повторю нашу позицию, исходили из того, что Азербайджану должны быть возвращены 7 удерживаемых районов вокруг Нагорного Карабаха. Մեր դիրքորոշումը տարիներ շարունակ անփոփոխ էր եւ բոլորին հայտնի։ 7 շրջանները պետք է վերադարձնել Ադրբեջանին, իսկ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը թողնել ապագայի համար, ֆիքսելով ստատուս քվոն։ Իհարկե ապահովելով Ղարաբաղի կապը Հայաստանի հետ Լաչինի միջանցքի միջոցով։ Для чего предполагалось создать так называемый Лачинский коридор? Տասի լրագրողը Պուտինին նաև հարցրել Հադրութում արձանագրված հրադադարի խախտումների, Հադրութի շրջանի հայկական կողմում մնացած գյուղերի հետ կապված միջադեպերի մասին։ Ռուսաստանի նախագահը ի պատասխան միայն ասաց. Նորոշենի прекращение огня, оно было Ղարաբաղում հրադադարի խախտումը եզակի է եղել, հուսով ենք, որ այդպեսին էլ կմնա։ Պուտինը կրկին հայտարարեց, որ Ռուսաստանը հնարավոր է ավելացնի իր խաղապահ զորակազմը, բայց միայն կողմերի հետ համաձայնեցնելուց հետո։ Ադրբեջանը Պուտինի խոսքով պետք է համաձայն լինի, որ Ռուսաստանը ավելացնի խաղապահների թիվը։ То это возможно, но только по договоренности со всеми сторонами, в том числе с азербайджанской стороной. Ռուսաստանի նախագահը այսօր առանձնապես չի ծավալել Ղարաբաղյան թեմայի շուրջ, ընդգծել է, որ ամենակարևորն այն է, որ նոյեմբերի 10-ի համաձայնագրով հնարավոր է եղել հաստատել հրադադար եւ փրկել մարդկանց կյանքեր։ Անդրադառնալով բազմաթիվ խնդիրներին, որ բարբերաբար ծագում են, Պուտինը ընդգծել է, որ այդ հարցերը տեխնիկական են եւ դրանք կարգավորելու համար անհրաժեշտ է հանգիստ նստել բանակցային սեղանի շուրջ, սակայն չի մանրամասնել, թե երբ կարող են սկսվել այդ բանակցությունները, ինչպես են լուծվելու ենթակառուցվածքների ճանապարհների եւ հայ-ադրբեջանական սահմանի հետ կապված բազմաթիվ հարցերը։ Պուտինի խոսքով հրադադարից հետո հաջորդ փուլը համաձայնագրով պետք է լինի տրանսպորտային եւ ենթակառուցվածքային հարցերը։ Это касается автомобильного железнодорожного. Սա վերաբերում է եւ Նախիջևանին եւ Հայաստանի հյուսիսին եւ հարավին։ Это касается сообщения между югом и севером Армении. Թե ինչ էր ուզում ասել Պուտինը, նշելով Հայաստանի հյուսիս եւ հարավ, հասկանալի չէ։ Հավելեմ, այսօր ադրբեջանական աղբյուրները հայտնել են նաեւ, որ Ստեփանակերտ պետք է վերադառնա ադրբեջանցի փախստականներ։ Պուտինին, սակայն, փախստականների մասին հարց չեն տվել։ Նոյեմբերի 10-ին ստորագրված համաձայնագրում փախստականների վերադարձի մասին նշված է, սակայն չկան ժամկետները եւ փախստականների քանակը։ Ենթադրվում է, որ սրանք բոլոր այն հարցերն են, որ պետք է կարգավորվեն բանակցային սեղանի շուրջ։ Ու մի բան էլ, Թուրքիայի նախագահի մասին խոսելիս Պուտինը այսօր ասաց, թե Էրդողանը իսկական տղամարդ է, խոսքի տեր է, ինչ ասում է, անում է եւ շատ համառ է Թուրքիայի շահերը առաջ տանելու հարցում։ Լավ իմաստով համառ Պուտինին գնահատականով։